ընդհանուր ստանդարտներին, բայց այս լրատվական աղմուկը, ռուսական մամուլում հայտնվող այս ինֆորմացիան, ինչ մեսիջ ա մեզ։ Մենք որևէ պաշտոնական փաստաթուղթ չենք ստացել, հետևաբար ես կարող եմ մեկնաբանել, քանի որ ես թերևս պետք է մեկնաբանեմ միայն պաշտոնական փաստաթղթերը եւ կամ պաշտոնական նամակագրությունը, քանի որ այդպեսին չկա, չեմ կարող անել, բայց ես ուրիշ բանի մասին եմ ուզում խոսել։ Մենք մեզ համար հայկական կոնյակի որակի հետ կապված հարցերը դրանք պարզապես հարցեր չեն, որոնք վերապետք է վերաբերվեն որևէ երկրի, օրինակ կամ այցում նաև Ռուսաստանում դրանց վաճառվել կամ չվաճառվել։ Հայկական կոնյակը դա բրենդ է, եւ մենք հիմա Եվրոմիության ծրագրերից մեկի շրջանակում աշխատում ենք հենց Armenian brand-ի կայացման համար, եւ սա մեզ համար շատ թանկ է, եւ շատ կներեք փոքր կլինի, եթե մենք փոքր մտածողություն կլինի, եթե մենք մեր գործողությունները այդ ծրագրից ճանաչում համանապակենք։ Եվ հիմա գամ ավելի կոնկրետ հարցի լուծման։ Եվ իմ կարծիքով մենք թերևս 25 թվականից պետք է գնանք հետևյալ ճանապարհով, ցավոք ստի մինչ այդ մենք Հայաստանում չենք ունեցել իզոտոպային լաբորատորիա, փորձենք այս ընթացքում այդ կարողությունը ստեղծել, եթե չհաջողվի, ապա կդնենք պահանջ պարտադիր եվրոպական երկրներում իզոտոպային լաբորատորիայի, այսինքն Հայաստանից եթե օրինակ որևէ կոնյակի սպիրտ կարտահանվի, ապա ինքը կունենա լաբորատոր փորձակնության հաստատուղթ, որ օրինակ շվեյցարական այսինչ իզոտոպային լաբորատորիայում ինքը անցել է այս տակարի կոնյակը անցել է փորձակնություն եւ ապացուցվում է, որ դա խաղողից ստացված սպիրտ է, կոնյակի սպիրտ է։ Դե շատ արտահանողներ իհարկե անանուն նաեւ համուն է դնում այդ մասին, որ ինչքան այսպես երերում է հայ-ռուսական հարաբերությունը, ինչքան թեթև սրում անանուն անպայման տտես բարողների կամ լարսում կամ կոնյակում զգացվում է։ Դուք եթե քաղաքական միտում տեսնում եք։ Ես ուզում եմ նշել, որ մեր տնտեսական քաղաքականության նպատակը այնպիսին է, որպիսի մեր ապրանքների եւ արտահանվող ապրանքների եւ ծառի եւ ոչ միայն արտահանվող, այլ նաեւ Հայաստանում արտադրվող ապրանքների եւ ծառայությունների որակը անընդհատ բարձրանա եւ լինի պատշաճ մակարդակի վրա, եւ մենք կարողանանք բոլոր երկրներում, եւ Ռուսաստանում, եւ Միացյալ Նահանգներում, եւ ԵՄ-ում, եւ Մերձավոր Արևելքում, եւ բոլոր երկրներում վաճառել ապրանքներ եւ մեզ նվազագույնը որակի հետ կապված հարցեր չհնչեն, իսկ հնչելու դեպքում մենք որպես պատասխան ցույց տանք միջազգային լաբորատորիաներից ստացված փորձակնության արդյունքները։ Ես էկոնոմիկայի նախարարն եմ եւ իմ լիազորությունների շրջանակում պետք է ամեն ինչ անեմ, որպեսզի իմ նշած խնդիրները հենց այս մակարդակում լուծվեն։ Հիմա խնդիրը կա որակի մեջ է։ Կոնյակ արտահանողները ձեզ ունում են, ունեն խնդիրներ, որ իրենց ապրանքի հիմա դժվարությամբ է գնում Ռուսաստան, դուք եսպեսի դժգոհություններ լսում եք։ Այս պահի դրությամբ մենք նման դժգոհություն էկոնոմիկայի նախարարությունում չենք ստացել։ Պապապ, ունեմ որ որակի խնդիր կա ամենը։ Չեմ կարծում, բայց միևնույն ժամանակ ես վստահ եմ, որ երկիրը, որը գնում է որակի ստանդարտների շարունակական բարձրացման ուղղությամբ, պետությունը, որը իր տնտեսության դիվերսիֆիկացիայի մասին լուրջ մտածում է, ինքը պետք է հզոր լաբորատոր կարողություններ կառուցի, եւ այդ նպատակով ուզում եմ նշել, որ 24 թվականի պետական բյուջեով ստանդարտացման եւ չափագիտության ազգային մարմինը, որը պետական մարմին է, միայն այդ մարմինը ավելի քան 1 միլիարդ դրամի լաբորատոր նորագույն սարքավորումներ է ձեռք բերելու։ Հաջորդ տարիների համար մենք եւս այդպիսի ծրագրեր կիրականացնենք։ Զուգահեռաբար պետությունը ներդրություն պետական հատվածին զուգահեռ նաև մասնավոր հատվածն է զարգացնում այդ լաբորատոր կարողությունները, որպիսի մենք ոչ միայն որակի վերաբերյալ, այսպես ասած, ներքին համոզվածությամբ եւ վստահությամբ
խոսենք, այլ նաև անհրաժեշտության դեպքում մեր լաբորատոր կարողությունները դրանց պատշաճ որակի վերաբերյալ փաստաթղթեր տան։ Եվ ուզում եմ նշել, որ արդեն իսկ այդ գործընթացը կա։ Մեր կոնյակի շատ մեծ տոկոս արտահանվում է Ռուսաստանի Դաշնություն։ Ես ուզում եմ նաև նշել, որ այժմ իզոտոպային լաբորատոր փորձակնություն մեր կոնյակը անցնում է բոլորը առանց բացառության եւ անցնում է Ռուսաստանի Դաշնությունում, այսինքն Ռուսաստանի Դաշնությունում կան այդպիսի կարողություններ եւ մեր կոնյակը անցնում է այդ փորձակնությունը եւ չի կարող որևէ հայկական կոնյակ վաճառվել Ռուսաստանի Դաշնությունում առանց ռուսական իզոտոպային լաբորատոր փորձակնություն անցնելու։ Պարոն Պապայան, հետեւաբար խնդիրը որն է, դուք տարբեր պատճառաբանություններ բերեցիք իմ գործընկերն ուղի հարցեց։ Եթե քաղաքական չէ, ուրեմն իսկապես որակի հետ է կապված, եթե որակի հետ կապված չէ, փորձակնությունը անցնում եւ որակ կել կոնյակեն կարտանում, ապա որն է խնդիրը, որ ռուսական կողմը նման հայտարարություններ տարածել, հետազոտության արդյունքները հրապարակել։ Ձեր հարցին չեմ կարող պատասխանել, որտեղ խնդրի մասին մամուլն է բարձրացնել, բայց խնդրի մասին, որպեսզի ես խոսեմ եւ հասկանամ, կարծում եմ պատշաճը ճիշտ կլինի, որպեսզի օրինակ մենք պաշտոնական, գրագրություն ունենանք, պաշտոնական նամակագրություն ունենանք եւ նշեմ որպես նախարարություն, մեր նախարարությունը այդ բազմաթիվ հարցերում պաշտոնական խողովակներով խոսում, քննարկում է բոլոր երկրների, այդ թվում նաեւ Ռուսաստանի Դաշնության գործընկերներ։ Նման հարց, քանի որ չի բացել այս մամուլի բացը։ Չի քննարկվել։ Իսկ մի բան, ես որպես մամուլ, օրինակ 3 առաջորդներ հոդված եմ գրել այն մասին, որ Ռուսաստան արտանվող մեր կոնյակի նվազագույնն է վերցրել, 3 աստղանի կոնյակի արժեքը այնտեղ 600 ռուբլից է սկսվում, այսինքն մոտ 2100 դրամ, միջև 3000 դրամ։ Այսինքն եթե հասնում է ռուսական սուպերմարկետներ վաճառվում է կոնյակը առավելագույնի 3100 դրամով, ստացվում է, որ մեր մոտ ինքնարժեք ինչքան ցածր է, որ այդտեղ հասնում է տրանսպորտը, մնացած գործերը, ահա այն հարկեր, որ այդտեղ էլ 3000-ով։ Ձեր կարծիքով, ասենք մոտավորապես միջև 1000 դրամ է կազմում այդ կոնյակի ինքնարժեքը մեր մոտ տեղական արտադրողի մոտ։ Ձեր կարծիքով 1000 դրամանոց կամ 750 դրամանոց կոնյակը կարող է որակյալ լինել։ Ես կարծում եմ, որ դուք իրականության մի փոքր մասն է ներկայացեցիք։ Եվ նույն ժամանակ, կներեք, բայց նույն ռուսական շուկայում կամ հայկական շուկայում մենք արտադրում ենք, եւ սա ազգային հպարտություն է նաեւ, 2000 դոլարանոց կոնյակ, այսինքն 1 լիտրը արժի 2000 դոլար։ Եվ սա դրամանոց, գուցե 2000 դրամանոց ինքը ուղղված է։ Հիմա տեսեք, խնդիրը ես չգիտեմ ինչին է ուղված, դրա համար կլինի պաշտոնական մեկնաբանություն, մենք կհասկանանք եւ կհասցեագրենք եւ կլուծենք, բնականաբար պետք է փորձենք լուծել, բայց ես ուզում եմ նշել, որ այն process-ները, որոնք որ էկոնոմիկայի նախարարությունը սկսել է, այս գործընթացի հետ բացարձակ կապ չունի, այսինքն մենք արդեն իսկ մտածում էինք եւ աշխատում էինք այդ ուղությամբ իզոտոպային լաբորատորիա Հայաստանում ստեղծելու, այո, մենք քննարկել ենք նաեւ այս տարի սկսենք օրինակ շվեցարական տարբերակով այդ իզոտոպների փորձակնությունը անել, թե 1 տարի հետաձգել, տարբեր պատճառներով նաեւ բիզնեսի պատշաճ պատրաստվելու պատճառաբանությունը, բիզնեսից ստացած արձակ ազդակները ներողություն հաշվի առնելով, մենք այս տարի որոշեցինք մեկ քայլ, այսպես ասած, մի փոքր ավելի ներողություն դանդաղ շտապենք, բայց քաղաքականությունը դրանից չեմ փոխվելու եւ մեր ուղությունը նաեւ որ մեր ապրանքների որակը պետք է լինի բարձր եւ մեզ տրվող ցանկացած հարցին մենք պետք է կարողանանք միջազգային լաբորատոր փորձակնություններով պատասխանել։ Պարոն Պապայան, այստեղ արդեն ուցներն են, երևի դուք իրենց հետ ցածրացել եք։